Սիրելիներ, ահավասիկ քարայրը այր գոչվի ուր դեր Իսուս Քրիստոս ծնավ։ Ես ցեզի մեր հավատացյալների մաս սուրբ բադրակի մասնակցեցան։ Այո, սուրբ բադրակի մասնակցեցան մեր հավատացյալները և հիմա Քրիստոսի սուրբ ծննդավայրը ծնած տեղը գահամպուրեն։ Այստեղը սիրելներ միայն հայերը, հույները և լադիները կպատրակեն, ուրիշ ոչ մեկ ազգ, մեր հայերը այստեղ են հատուկ իջնեն, իսկ հույները և մնացյալ ունիս ժողովուրդը, բոլոր աշխարհի ուխտավորները այդ կողմ են, իսկ մենք հատուկ գերվող որպես հայ, ու տեսնեք այստեղը քարայրն է, խոնար քարայր, չգարձենք, որ բալադե սիրելներ Հիսուս խոնար քարայրի մեջ ծնավ, և գտեսնեք հայկական սրբանկարչություններ, մանուկ Հիսուսը հայկական արձանագրությամբ, գտեսնեք, եթավ ի մսուր, այս ի մսուրի մեջ տրվեցավ, ավասիկ սուրբ ընտանիքն է, հայրով սեպը մայրիկ աստված ազինան։ Արցիալ սիրելներ, մանուկ Հիսուսը մեկ նգար հայկական է, մեկ նգար հունական է, աստվածամայրը գատ կխմցն է Հիսուսի, դարցիալ հայկական, այս գանտեղները, որ գտեսնեք հայկական խաչով, հայկական գանտեղներն են սիրելներ, և այստեղը, այստեղը երողջուն, երողջուն եք պարգել, այստեղը Հիսուսի մսուրն է, սիրելներ, ուր որ խանցարուրով պատվեցավ մայրիկ աստվածածնի գողմ է, և այստեղ հանգչեցավ Հիսուս մանուկը, ներսը գտեսնեք պատկեր, հայրով սեպի մանուկ Հիսուսի և մայրիկ աստվածածնի։ Ուրեմն այս խոնար մսուրի մեջն էր, որ Հիսուս կրվեցավ, այստեղը լադիները խորամ ունին, հետո սարկված, այստեղը գտեսնեք սիրելներ Հովանես Ավետարանիչի ուրեմն պատկերն է արձվի խորհրդանիշով, այստեղը եկիպտոս կպախչի սուրբ ընտանիքը, հայրով սեպը, մայրիկ աստվածածինը, և մայր խորանը գտեսնեք, որ հայերուն հայկական նգար է սիրելներ, և այս պատկերը հիշադակ է մեր ազգին, ինչպես գրված է հիշադակ ազգիս հայոց, և Հիսուս հայրիկի ուրեմն գյանքի զանազան թրվակները կներկայացնեն է, առաջինը ուրեմն ավետումն է, Հիսուսի ծնունդն է, մայրիկ աստվածածինը գատ կխմցն է, և ահավասիկ զանազան։ Հիսուս մանուկ մեր սրդերում մեջ ծնե, ինչպես խոնար մսուրի մեջ ծնար, այնպես ալ մեր սիրդերը թող խոնարին կու դիմացատ և թուն ծնին մեր հոգիներում մեջը։ Օրդն է մեզի, ոմ Հիսուս մանուկ, և թող մեր ընտանիքներում մեջ սրբություն ծնի։ Սիրելներ, ահավասիկ, այստեղ է, որ Հիսուս մանուկը ծնած է, համբուրեմ ձեր բոլորի շրթներով, ամբամբոր է, որ թող հայկական գանտեղներով, և ահավասիկ սիրելներ, ձեզ ներկայացուցի մսուրը, Հիսուսի ծննդյան վայրը, քարայրը և նաև մսուրը, թող նոր ծակուկներ ծնին մեր ասկին, սուրբ զավակներ, և թող հայրենիքեն ծավը նեղությունը հերանա, և ուրախությունը, խաղաղությունը կա, աստված բոլորիդ օրհնեց սիրելներ, բոլորիդ ուխտը կդարելա։